Emerytalny, liderowa Amerykańska teraz płatna, tak? Noc ma na ruczam, ma spełnere, i ja was rynku, i ja to nas będę było całkiem, mię, a raz rękę, a warmą w ogóle. Sama na ruczam, wiecie, że to jest własne, co na nóg, bo te takam, to ja tam taka ma w ogóle, właśnie na tarczancy, i ja was rynku, a tak mię, a raz i bardzo oczymy, bo to sama dla razu płatne, sama na ruczam, a może będzie. Jew, noc na hadrę, ja to oczymy, wiecie, mam ten ludzki sad, a sika, a aplik i ludzki sad, ale już na tym ramach, gdy się gotuje, en gorzar w zębu rozwoju rynki, jak na sumę. Hatka bez hamanik nie jest jaka opłat, drag, czelna, no, tak się na tym będzie jaka opłat. Polina, gdy pojedynek wyjazdu o sumę na mnie, prawda? A jo, i dała tam masz taki tak, tam dał mnie, ta racka i karabolu na charakcie karabolu. Masz petnera, a dał jeszcze karabolu. Da avelin en hrahan gel, namak, rel, naznara, rel, espesak, bulmur, borca uçunlara, իրենք սամանադրական իրենց իրավարչիվերից դուրս են։ Մենք պիտի պատկերացնենք, որ մարզպետները պիտի զբաղվեն միայն տարածքային պետական մարմինների գործունեության համակարգում, տարածքների այսինքն մարզերի զարգացման ծրագրերով եւ այլ համայնքային խնդիրների հետ այլևս որևէ առնչվածություն իրենք չեն տուրում։ Այսինքն ինչու՞ բացատրվում է ծանոթակազմի դա համանակապում չի, դա այն տեսլականն է, որը Հայաստանում տեղական մեր տեղական տարածքային կառավարման համակարգում այս երկար տարիներին քայլ գալիս է։ Եվ շատերը գիտեք նաև հիմա պաշտոնյաների կառավարիչները ասում են, որ դրա մասպետանները նախկին տեսքով չպետք լինեն։ Դա համանակության մեջ արդեն իսկ ամրագրվել է այդ մոտեցումը, այսինքն համանակապակվել է տարածքային կառավարման և դա պետք է իմպլեմենտացիա ընդառնել։ Եթե հիշում եք համանակության ընդունումից հետո գրաֆիկով տարբեր օրենքներ համապատասխանեցնում էին համանախությանը, բայց տարածքային կառավարման բացատրողով է եւ նաեւ հեղափոխությունից հետո նոր մարզպետների նշանակումից հետո ես կարծում եմ, որ շատ ինտիգրիկ մոտեցում տեղի ունեցավ, այսինքն իրենց գործունեություն սկսեցին կազմակերպել նախկին տեսածով մարզպետների ինչ են արել ու հին իներցիան շարունակվում։ Ոչ միայն այդ իներցիայի խնդիրն է, այլ նաև օրինակ ֆինանսական ստուգումները համակերպելու մասնակցելու կողմից եւ նախկին օրենսդրությամբ եւ հիմա սահմանական շրջանակներում մասնակցելը ընդհանրապես իրավասություն չէ։ Դրա համար կան օրենքները համապատասխան մարմինները։ Իսկ հետաքրքրվել եք, որ հիմա մասնակցելները ոնց են աշխատում, ես գնալու եք իրանց նոր կառավարության, նոր մասնակցելների սապեի շատ, մի քիչ էլ փաված կարելի չէ կրնել։ Տարբեր ես արձականքել եմ, եթե դիտեք սոցիալական ցանցերով նույնով առանձին մարքեթինգի հետ առաջինները, որոնք էլ ես ընդ դիմում եմ առաջվում, բայց ես օրինակ բացի դիմում առատի մարքեթինգի, հա շատ մարքեթինգի, որոնք մոտիվացված են ու գործունեությունը կարող է հատկանալներ առաջացնել, բայց կրկնեմ, որ եթե չկա շրջանակը ճիշտ դրված, նրա գործունեությունը կարող է սխալության գնա, ու օրինակ կոտակի մարզում հաճախ լսում ենք, հա, մարզպետի կողմից հայտարարություն մեջ, ես չեմ կարծում, որ դա հատուկ չարամիտ ինչ-որ բանից է, գալիս է խառնոշկոտ իրավիճակի, որտեղ սահմանազատում է։ Երբ որ հայտարարում եմ, այս ինչ տարիքի կամ այսքան երկար աշխատած եմ եկա, չպետք է ինքամ, օրինակ, եթե գյուղում մանկապարտեզի շենք չկա, ուրեմն համար եկա, բաթ աշխատելու, ակին ենք բախտը չբեր, որ սովետական տարիներին շենք չկա, հա, եթե նկատել եք, օրինակ, որ տաքի մարզում շատ համակի ղեկավարները հրաժարական ներկայացրել։ Ինչ եմ ուզում եք ասեք, հա, ես 20 տարի ոլորտի շահերի պաշտպանության եմ ապրում, եւ բոլոր կառավարություններից եւ գործընկեր եմ, բայց դիստանցիայի խոան, որ պիտի քննադատելու հնարավորություններ ունենա, ու նաեւ եվրոպական պրակտիկայով համակների ղեկավարների այդ հրաժարականները, դրանք գնահատվում են, պիտի գնահատվեն որպես միջամտություններ, նրանք միջամտության արդյունք են։ Եթե որևէ համայնքի ղեկավար հայտարարում, որ ինքը հրաժարական չի տալիս, հետո հրաժարական է տալիս, ու դրանց հետո նաև չկա, որ խախտման հետ կապված չարաշահման քրեական գործ, ապա դա կարելի է գնահատել որպես միջամտություն։ Մենք ստեղ ունենք կարևոր խնդիր պաշտոնակատարների առումով։ Ես գործում եմ, որ երիտասարդները նշանակում են, ասում են, չափում են լավ, բայց նաև մենք նախկին տարիների շատ շուտ ունենք դրույթ, որ պաշտոնակատարը ընտրություններում իրավունք չունի առաջադրվել։
Հետո քանի որ համակերպ կարող են պաշտպանվածություն ավելի բարձր մակարդակ երկար, դրույք վերացավ ուղեկից։ Բայց այսօր փաստինայ է, որ Հայաստանի մի մեծ գալի հատվածով բնակչության ներկայացվող համայնքներում մտցվել է ուղիղ պետական կառավարում։ Սա եվրոպական խարտիայի տեսանկյունից տեղական ինքնակառավարում ու տեղական ինքնակառավարության տեսանկյունից անցանկալի է։ Օրենքի շրջանակներում է այսօրվա, բայց միևնույնն է, այնտեղ ուղիղ պետական կառավարումը իրականացվում։ Եվ սրա պատճառներից մեկը նաև ընտրական այս ժամանակացույցն է տեղական ինքնակառավարման, և նաև մի կարևոր հանգամանք, որի մասին մենք թե նախկին իշխանություններին, թե ներկայիս մեր առաջարկները տվել ենք։ Դա նաև որ պաշտոնակատարի նշանակման հարցում պետական միջամտությունը պիտի բացառի օրենսդրողը։ Համայնքի ղեկավարի տեղակալը պիտի տեղակալի միջոցով դա պիտի իրականացվի։ Եվ նաև ցույցը կա նաև այն դեպքում, երբ համայնքի ղեկավարը աշխատող դեպքում։ Տեղակալը նշանակված մարդ սկսում է իրականացնել գործառույթները։ Դրա համար լուծումներ կան, որ տեղակալին հաստատի ավականը, այսինքն ներկայացական մարմնի կողմից վստահության մանդատ ունենա, և այդ պաշտոնակատարի մեխանիզմը իրական պետք է փոխվի։ Պարոն Երիցյան, այսինքն դաշնակցությունից եկավ, որ իշխանություն